Մեր եկեղեցիները չուլանացված են, կառավարության մայիսի 29-ի նիստին ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ըստ նրա, մարզահամերգային համալիրում հարսանիք կազմակերպելու հարցը քննադատելու փոխարեն հարկավոր է այս մասին մտածել։ Վարչապետը վերջերս եկեղեցիներ է գնացել ու այնտեղ տեսել է անպետք իրեր։ Հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչներից ոմանք սուր են արձագանքել այս հայտարարությանը, ասելով, որ նման կերպ Փաշինյանը վիրավորում է յուրաքանչյուր հավատացյալի։ Armenia Today-ի նկարահանող խումբը հայաստանցիներից հետաքրքրվել է, թե վարչապետին հարիր է նման արտահայտություն անելը, ինչ վիճակում են եկեղեցիները, ինչ պետք է անեն կառավարությունն ու եկեղեցին դրանց բարելավման համար։ Իրանք իրավունք չունեն ժողովրդի հետ կյանքով այդքան զբաղվելու, թող իրանք իրանց գործերով, իրանց ամեն մեկը իրանց աշխատանքը կատարի։ Ամեն հարցում մտնում են։ Ո՞վ է մտնում։ Այդ եկեղեցականները, չգիտեմ, այդ խոսքին ոնց ասեմ, որ ասելը, ասել, որպես եկեղեցի ենք մտնում, իսկական ճիշտը դա է։ Բայց թե որ հիմա մի քիչ ժամանակները փոխվել է, ոնց որ աղաղված է, այն չլին, առաջվանը այն համն ու հոտը չկա, ոչ մի բանի մեջ չկա, սա աղաղված է մեր մոտ, շատ վատ պայմանների մեջ ենք հիմա։ Ամեն մարդ իր մակարդակին է խոսում, ինչ ասեմ։ Ես որ կոնկրետ իրան չեմ ընտրում, չեմ հավանում եւ ինքը շատ վատ պատասխան է տվել։ Եկեղեցին ոնց որ մեր մշտական եղել է, տենց էլ շարունակվում է։ Լավ լինելու դեպքում ինքը պետք է ֆինանսավորի, որպեսզի ամեն ինչ իր տեղը ընկնի։ Ինքը ի նկատի ուներ, ընկերուհի ջան, որ աղբ են թափում եկեղեցիներում, միայն դա։ Նա ուղղակի ասում է՝ մի կեղտոտ եկեղեցին, մաքուր պահեք, ինչպես քաղաքը, այնպես էլ եկեղեցին։ Չուլանը հենց ինքն է։ Պետք ասեմ, ես վարչապետի ասածները ընդհանրապես չեմ ընդունում։ Այդ մարդու հայացքները լրիվ հակահայկական են։ Դրա համար ես իր ասածները չեմ ընդունում։ Իսկ եկեղեցին մեր պատմությունն է։ Եկեղեցին հնություն է, չէ՞, պիտի տենց էլ պահպանվի։ Իմ համար ինչ որ հայկական է, սրբություն է։ Ես դրանց պղծելն էլ չեմ ընդունում։ Սաղս ենք արդեն չուլան դառել, ոչ թե մենակ վարչապետի ասած։ Ես չեմ ուզում հայհոյեմ, եղա։ Եթե ամբողջ կոնտեքստը լսեք, չէիք ասի։ Դուք լսել եք։ Իմ ասել։ Ինչ նկատի ուներ։ Այն նկատի ուներ, որ բարեկարգված չի, նորմալ տեղերում դրված չի ոչ մի բան։ Մտնում ես, տհաճ ա ուղղակի։ Իմ համար էլ ա տհաճ։ Իրանք իրաց լավ էլ ֆինանսավորում են, քույրիկ ջան։ Եկեղեցի գնում եմ, ասենք, պանիխիդա եմ, այդ Սուրբ Հովհաննեսը մտենց։ Բայց նորմալ է իմ կարծիքով, չգիտեմ։ Կարող է, ասենք, ռայոններում տիրություն չեն անում, կամ էլ, չգիտեմ։ Ստեղինները նորմալ է, Սուրբ Սարգիսը եղել եմ նորմալ է, Սուրբ Հովհաննեսը։ Ամեն մարդ իր հասկացողությամբ կարող է, էդ էլ տենց եմ մտածում։ Ես, օրինակ, համաձայն չեմ տենց, իմ տեսածից որ վերցնեմ, համաձայն չեմ, ես չեմ տեսել չուլանի նման եկեղեցի։ Ես ասեցի, կարող է ռայոններում մի հատ երկու հատ բացառություն կա։ Չուլանը լավ է հələ, գարաժի եմ նմանացնում։ Նայած որ քահանա տենում եմ, вообще բանի եմ նմանացնում, խադավիկի գարաժի։ Չուլանը հələ քիչ է ասե։ Հոգևորականների անունից, Քրիստոսի անունից խոսում են, էս ինչ են սարքել, էս ինչ է, ցավը տանեմ։ Շատ ճիշտ է ասում վարչապետը։ Դուք էլ որ մտնում եք եկեղեցի, Ես չուլանի չեմ եք մտնում, նմանացնում։ հավատա, իմ ներվերը, հարազատ ջան, չի դիմանում ես մտնեմ եկեղեցի։ Երբ որ ազատ է ալնում, մարդ չի լինում, այդ վաղտ եմ մտնում։ Այդքան հիասթափված ենք եկեղեցուց, հատկապես որ այդ как его, этот католикос проклятый, он не Богу служит, сатане служит։ Ոչ, բան չեմ կարող ասել։ Համամիտ եք վարչապետի Չէ, հետ։ ոչ համամիտ եմ, ոչ էլ։ Բայց ոչ մի բան չեմ։ Ես չեմ մտածում, որ այդպես է, որովհետև եղել ենք, օրինակ, Էջմիածնում, ես երկու օր առաջ, շատ լավ էր ամեն ինչը։ Շատ գեշ արտահայտություն է եւ շատ ամոթ եւ շատ աստվածավախ։ Մենք մեր եկեղեցիներով գոյատևած ենք, ես սպիրկեն եմ, եկեղեցիներով գոյատևած ենք եւ դպրոցներով, եւ շատ ամոթ կզգամ եւ շատ ցած կզգամ ուրիշ ժողովուրդներու դիմաց, որ մենք իբր առաջին քրիստոնեայ ժողովուրդ այդպես նվաստացած կզգանք։ Շատ սխալ է, շատ։ Եկեղեցին կղերական չէ, եկեղեցին մարդ արարած չէ, եկեղեցին աստվածային հավատք է։ Ես եթե ամեն կիրակի եկեղեցի մոմ չի վառեմ, ինքզինքս շատ հանցավոր կզգամ, որ կրնա չարիք մը պատահել ինձ։ Ես շատ աստվածավախ եմ, շատ։ Ես միշտ կսեմ, Աստված չունեմ։ Աստված ունեցող, եթե Աստուծմէ չվախնաս եւ մարդոցմէ չամչնաս, դու արարած չես, կնշանակի ինչ կուզես կնես։ Գլուխը պատին ա տվել։ Հայ ազգը առանց իր հաւատքի իրավունք չունի գոյատևել, այսինքն։ Հաւատն ա, որ մարդուն հզոր ա սարքում։ Վարչապետը այդ իրավունքները ինքը չունի տալու։ Կարող է ինքը արդեն ընդունել է այդ մուսուլմանական կրոնը, քրիստոնեական առաքելական եկեղեցուն դեմ պայքար ա տանում։ Շատ հավանական է։ Ես հավես չունեմ վարչապետ ինչ որ ասածների մեկնաբանեմ, էլի։ Ընդհանրապես իրեն բոլոր ասածները ես չեմ ընդունում, չգիտեմ։ Եւ եկեղեցու, եւ ցեղասպանության, եւ այլն, եւ այլն։ Ղալաթ ա արել։ Իսկ ինչու է այդպես արտահայտվում եկեղեցիների Ինքը կիմանա ես։ Շատ վատ եմ ընդունում, չի կարելի տենց խոսալ։ Մենք քրիստոնյա ազգ ենք։ Այդպես էլ պետք է լինի։ Դու իր համար յատունը չուլան լինի։ Դե իր մակարդակն է, այդքան ինչ կարելի ասել։ Դե որտեւ ես դա կապում եմ մեր վեհափառի հետ տված հարցազրույցը դրսի, որը շատ զայրացրել է Ադրբեջանի ղեկավարությանը, եւ նրանք քանի որ զուգահեռ են աշխատում իրար հետ, դրա համար նա поддержка է անում էլի Ալիևի, Էրդողանի աչքին ուզում է բարձրանալ։